Աններդաշնակություն, ապրիլի 29։ Փնտրեք եւ պիտի գտնեք։ Կգտնեք ներքին այն գիտությունը, որ պարզություն կտա կյանքի խնդիրներին։ Կյանքում եղած դժվարությունների պատճառը անհատի մեջ գտնվող աններդաշնակությունն է։ Իմ թագավորության մեջ աններդաշնակություն չկա։ Եթե այն կա իմ աշակերտների մեջ, ապա այդ այն է, որ անհաղթահարելի մնաց իրենց մեջ։ Իմ թագավորության օրենքն է կատարյալ կարգ ու կանոն, կատարյալ ներդաշնակություն, կատարյալ գոհացում, կատարյալ սեր, կատարյալ առաքինություն, կատարյալ հեզություն, ամբողջական զորություն, ամբողջական հաղթանակ, ամբողջական հաջողություն։ Բայց հաճախ իմ հետևորդները զուրկ են ուժից, հաղթանակից, հաջողությունից, հոգևոր պարգևներից, ներդաշնակությունից։ Ես երբեմն անգամ մտածում եմ, որ իմ խոստումները կատարելու մեջ վրիպում եմ գուցե, որովհետև վերոհիշյալ շնորհները չեն երևում իմ հետևորդների կյանքի մեջ։ Սրանք արտաքին արտահայտություններն են, որ առաջ են գալիս հնազանդությունից, առաքինի վարքից, կարգ ու կանոնից, սիրուց։ Սրանք ի հայտ են գալիս ոչ իբրև պատասխան անվերջ աղոթքների, այլ այնպես, ինչպես լույսն է առաջանում վառվող ճրագից։